Yerelen çen yere Vahuz şat vahuz Mimayru tığa Nagaşanun Mezanun er nagaşı arans hoş Vuru dede bayt kogmerov pateraz meralse Arer utarel er nıra hora Yevay dolvanit nıran çeyin dese Nagaşı mayra tanis tuner gınum Hats tıxum martkans hamar Եվ մարդիկ նրան վարձադրում էին նույն հացով։ Ամեն անգամ հոգնած վերադառնալով տուն, մայրը գրկում էր փոքրիկ նաղաշին ու երգում մի թախծոտ երգ իր անցած դառը օրերի մասին։ Եվ այսպես ամեն օր մայրը տնից տուն էր անցնում, լավաշ թխում, իսկ որդին սնվում լավաշով ու մեծանում։ Եվ այսպես օրեր անցան, ամիսները տարիներ դարձան։ Ուտելիս նաղաշը հարցրեց, «Մայրիկ, ինչու հացը ծամակ ես ուտում»։ Մայրը հոգոց հանեց ու ասաց, «Որդիս, ես դարդ ու ցավս եմ պատատում լավաշի մեջ ու կուլ տալիս»։ Այո, հայոց լեռնոտ աշխարում տղաները շուտ են դառնում չափահաս ու մոռանում իրենց մանկական խաղերը։ Ու մի օր նաղաշը տեսավ, որ գյուղի շուրջը փրված արտերը կարկատանների են նման։ Եվ տեսավ, որ ամեն տան մի լավաշի չափ արտեր բաժին հանել լեռնոտ երկիրը։ Մի անգամ Նահաշը երկար նայեց մոր աշխատանքին ու ասաց, որ ուզում է օգնել նրան։ Հաց թխելը քո գործը չէ, որդիս, թե ուզում ես բախտավոր լինես ու քո հացը վաստակես, սրտիդ ուզած գործը դետիր, ասաց մայրը։ Մտահոգվեց Նահաշը մոր խոսքերից, երկար մտածեց ու որոշեց աշխարով մեկ շրջել ու իր գործը գտնել։ Լուսադեմին ճամփա անկավ նաղաշը, տանելով խուրջինի մեջ մոր քրտինքով թխած մի հատիկ լավաշ և նրա լուր օրհնությունը։ Շատ գնաց թե քիչ, միայն ինքը նաղաշը գիտե։ Եվ ահա սառնորակ աղբյուրի մոտ մի ուրախ հովվի հանդիպեց։ Ողջունեց ցիրով հովիվը նաղաշին ու հետն էր թե «Հեռու է ճամփար»։ Հագեցնելով ծարավը, նաղաշը թե բախտի հետևից, զարմացավ հովիվը, մարդ էլ բախտի հետևից գնա, քո բախտը քեզ հետ է, իմը սարերի ետևում է, բարով մնաս։ «Հեյ, բախտը քո ձեռքում է»։ Նաղաշի ետևից զիլ ձայնեց հովիվը։ Հոգնեց նաղաշը, իրիկնադեմին փլվեց մի քարի, որ շունչը տեղը բերի։ Լավաշի կեսը հանեց խուրջինից, եթե հանկարծ, այ կես հրաշք, մի ավազակ բուսնեց նաղաշի առաջ։ Էդ դու ես ավազակ լավաշը ստրցրել, հենց հիմա ետ դուր։
Галаша мависа тхэль, горац нагаша. Ертон кыркет сарсапат авазака ушишан джаз. Кахардан кетерим, кахардакан лаваш. Уагерсет авазака. Ар инш хузумес лавашит димац. Петк ченец ганзеры таданват. Иск лаваша, козырком соракар михацка дарна. Тесувацес, ар, кеш, асац нагаша. Երկար թափարեց նաղաշը, ու անծանոթ ճամփաները բերեցին օտար մի երկիր, ու մի արեհեր ծերունի կանգնեց նաղաշի դիմաց. Ո՞վ ես, մարդ Աստծո, ես եմ, նաղաշը, երկար է ճամփարդ հարցրեց ծերունին, բախտի հետևից, պապի. Ես էլ գնացի բախտի հետևից ու մոլորվեցի, վերջն էլ աչքիս լույսը կորցրի, տխրեց նաղաշը, կարող եմ քեզ օգնել, պապի, չգնաս իմ ճամփով որդիս. Ես լավաշը մայրս է տխել, կախարդական էր, ինչքան ուտ էի չեր պակասի, ճամփին հանկարծ կես եղավ, ար, ես կեսն էլ կես պապի։ Լավաշի ձորությունը չի կորել որդիս, դալար մնան մորը ձերքերը, վերադարձրին աչքիս լույսը, և ավելացրեց ծերունի, իսկ լավաշըդ պակասեց ձավակս, քանի որ քրտինքովը չէ իր վաստակել։ Երկ մտանքով հոգնած քուն մտավ նաղաշը։ Երազում լսեց հեռվից, շատ հեռվից խոսքերը պապի։ Լավաշըդ նորից կախարդական կդառնա, երբ այն կջերես քրտինքով սեփական։ Արտնացավ նաղաշը ու դիմեց դեպի հարազատ գյուղը։ Լուր մտավ նա տունը հայրենի, լուր բարձրացավ լանջը դիմացի, մաքրեց քարերից մի լավաշաչափ հողի պատարիկ, ցանեց իր հարտը, ջրեց քրտինքով և հողը նրան պարգևեց բերքով։ Եվ հիշեց նաղաշը լավաշն իր մանկության ու կախարդական խոսքերը պապին։ Հիշիր որդիս, երջանկությունը աշխատանքի մեջ է միայն, բախտավորությունը հայրենին։